Երևիտի բոլորդ էլ ճանաչում եք Հայր Ռուբենի, Հայր Ռուբեն Վարդապետ Զարգարյանի, որը Մայրաթորի քրեակատարողական հիմնարկների, ուրեմն գրասենյակի տնօրենն է, եւ Մայրաթորի միապան այսօր հրավիրել ենք Հայր Սուրբին, խնդրելով, որ ինքը գա, մեզ այսօր խոսի այն թեմայի շուրջ, որի մենք այնպես վերնագրեցինք, Facebook-ում դրեցինք այն խոսքը, որ ես ձեզ ասացի, հոգի եւ կյանք։ Հարցը մի քիչ սադրիչ է հնչում այն իմաստով, որ պատվիրաններ տվել են պատմության ընթացքում մարդկային շատ շատերով։ Այսօր Facebook-ը բացում ես, նայում ես, մեկը տեսնում ես, ես ինգում 10 խորհուրդ, չգիտեմ ում 15 իմաստուն մտքերը, ցուցումները, լավ, այսինքն մենք ինչու պիտի կատարենք Հիսուսի պատվիրանները, ուրեմն եւ այստեղ եթե պատվիրանապահությունը վերցնենք որպես բարոյագիտական դաշտ, որտեղ մենք ունենք անելիք մեր պարտականությունը, ապա սա բխում է անմիջապես վարդապետական դաշտից, այսինքն մենք մինչև չիմանանք Հիսուս ով է, մեր պատվիրանապահությունը զսպանակող չի լինի, կլինի հարաբերական, մեկը կպայ, մեկը չի պայ, եւ մանավանդ սա արդիական է այսօրվա մեր հասարակության մեջ, որովհետեւ որքան էլ որ մենք ասում ենք քրիստոնյա հասարակություն ենք, քրիստոնյա պետություն ենք, ունենալով նաեւ կրոնական, այսպես ասած, մեր վարդապետությունից շեղված ուղղություններ, ամեն դեպքում հասարակության մի զգալի մաս, որը անունով, մկրտության ուժով մեր եկեղեցու ավատացյալ է, բայց երբ իրեն ուզենանք հարցնել կամ ինքը փորձի ներկայացնել ով է Հիսուս, ինքը հաստատ ընդունելու է ոչ ուղափառ հավատքի մեջ խոստովանության, ինչը մեր կյանքում շատ ենք հանդիպել։ Սա իհարկե իր պատճառներ ունի, որովհետև մենք 70-ամյա անդադար շատ ենք սիրում շեշտել, բայց դա օբյեկտիվ իրականությունը չենք կարող, ինչև այսօր հաղթահարված չեն դրանց հետևանքները, եւ մենք էլ որպես եկեղեցի, որպես եկեղեցականներ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով այս 30 տարվա մեջ չկարողացանք վերաավետարանել եւ մեր ժողովրդի, մեր հասարակության հավատքի եւ նրա ճանաչողության մակարդակը այն աստիճանի բարձրացնել, որ այսօրվա, այսպես ասած, նյութի սուրբ կարիքը չլիներ, որ ես այդպես բողոքում հարցը դնի չդնեի, թե ինչու պիտի կատարենք Հիսուսի պատվիրանները։ Հիմա ինձ համար ամենակարևոր սկիզբը, որ նաեւ կարծում եմ պիտի փորձենք արդեն որպես տակտիկական քայլ, պիտի փորձենք մեր ժողովրդին ճանաչելի դարձնել Հիսուսին, կարծում եմ ապրիլ սկսենք Մարկոսի ավետարանը։ Դա ես պատահական չէ, որ իմ վարդապետական թեզենս դրա շուրջ գրեցի, ինչու, որտեղ Մարկոսը նախ առաջին ավետարանիչն է, որը գրել է, եւ իր ավետարանն է կազմում համատես մյուս ավետարանների, այսպես ասած, ողնաշարը, գոնե դասավորվածության առումով լույսն ինչ, այո, բան չկա, շեղում չկա, հերթականություն, ուրիշ խնդիր է, որ ուրիշ պատմություններով Մատթեոս եւ Լուկասը իրենց ավետարանի շարադրանքի ընթացքը համալրել եւ հարստացել են, նայած թե ինչը չի բավարարը եւ ինչն է բավարարը, եւ Մարկոսը այս առումով տեսակ շատ պարզ է, շատ, այսպես, շարժման ավետարան ոնց որ լինի, Հիսուս էստեղ մտավ, իրադարձություն, դուրս եկա գնաց այնտեղ, իրադարձություն, դուրս եկա գնաց այնտեղ, իրադարձություն, այն լենթեր կան, որ ֆիլմեր են ցույց տալիս, ոնց որ այդպես կադր-կադր առաջ է գնաց, եւ չկան երկար վարդապետական բացատրություններ, բայց չլինելով այդ հատվածներ, այն անանալի Մարկոսի ավետարանը միայն բավարար է, որպեսզի մենք ճանաչենք Հիսուսին։ Հիմա երկու կարևոր բան, որ մենք նկատում ենք, մեկը, որ ավետարանի չէ, այդ Մարկոսի հետևողության մյուսներն են, բայց ավելի շեշտված Մարկոսը։ Ինչ է անում? Ներկայացնում է Հիսուսին, բայց ներկայացնում է Հիսուսի ինքնության եւ իրականության
այսպես բացվելու աստիճանական կարգ։ Ինքեն սկզբից չի ասում Հիսուսը։ Օրինակ, եթե մենք Հովանու ավետարան ենք կարդում, այն սկզբից հայտարարվում է։ Եթե որևիցե մեկը բացարձակ տեղյակ չէ քրիստոնեությունից, եւ Մարկոսի ավետարանը վերջի ձեռքը սկսի կարդալ, ինքը միջի վերջի պահը չի իմանա ինչի մասն է խոսքը, չի իմանա վերջը ինչ է լինելու։ Միշտ մյուս ավետարանիչները հետ զատկական այդ շունչը ունեն, այսինքն հուշումներ կան, որ վերջ ամենքում հարություն են լինելու։ Եվ այս իմաստով շատ հետաքրքիր է, որ մենք կարող ենք մեզ տեղադրել այն ժամանակվա Հիսուսի ումկնդիրների շարքում։ Իհարկե մենք մի քիչ ավելի ինֆորմացիա ենք ստանում, սկսած հենց Վերնագրից, Աստծո որդու Հիսուս Քրիստոսի ավետարանի սկիզբը, սկսած մարգարեական մեջբերումից հենց սկզբի, որ ահա ես ուղարկում եմ իմ պատգամաբերին վարչելից եւ այլն։ Սկսած մկրտության դրվագից, տեսեք, առաքյալները տեղյակ չեն ինչ է կատարվում դեռ։ Հետևաբար մենք որպես ընթերցող մի քիչ առաջ ենք իրենցից, բայց տեսեք ինչի անում Մարկոս ավետարանիչը։ Մի կողմից կամաց բացվում է Հիսուսի իրականությունը, մյուս կողմից յուրաքանչյուր այս նոր քայլին զուգահեռ կամ հանդիպակաց Հիսուսի ունկնդիրները, դրանք եւ աշակերտներն են, բազմությունն է ժողովրդի եւ հակառակորդներն են։ Այս աստիճանական բացվածությանը զուգահեռ մենք տեսնում ենք, թե այս մարդիկ ինչպես են ընկալում Հիսուսին։ Եվ տեսնում ենք, որ չեն ընկալում իրականության մեջ։ Այսինքն մեկ-մեկ հիմա մենք պարծենում ենք, չէ՞, ես առաքյալների ժամանակ լինեի, չէի ուրանա, չէի դավաճանի, այդպես չի իրականության։ Մենք հիմա ենք ուրանում, որ 2000 տարվա մարդկության փորձառություն կա կուտակած։ Առաքյալները այնքան քիչ ինֆորմացիա ունեին ի տարբերություն մեզ։ Չէ՞, հիմնականում ասում են, որ դեր իրենք տեսնում էին, բայց ի՞նչ էին տեսնում։ Հիմա եկեք հասկանանք ի՞նչ էին տեսնում։ Տեսեք։ Ավետարանի ուղիղ կեսը, մինչև այլակերպության լեռ, մենք Հիսուսին տեսնում ենք գեր մարդկային հատկություններով, որը եւ արտահայտվում է իր գործունեության մեջ։ Տեսնում ենք, որ իշխանություն ունի դիվական աշխարհի վրա, հենց առաջին դրվագը դրա մասին։ Տեսնում ենք, որ իշխանություն ունի հիվանդության վրա։ Տեսնում ենք, որ իշխանություն ունի բնության տարերքների վրա, իր չորրորդ գլուխ, այսինքն էլի դեռ սկիզբը, երբ որ քայլում է ծովի վրա, լճի վրա։ Մենք տեսնում ենք, որ իշխանություն ունի մահվան վրա։ Բոլոր ավետարանները իրար հետ 3 հարության դրվագ են ընդհանրեն ներկայացնում, որոնց Հիսուսի ձեռքով են կատարվել, խոսքը իր հարության մասը չի։ Ուրեմն մեկը Հայրոսի աղջկա հարությունն է, որ 3 համատեսելն էլ վկաբերում են, մեկը Նային քաղաքի պատանու հայրի պատանի պատանյակի հարությունն է, որը Ղուկասն է միայն բերում, եւ Հովանու ավետարանում ունենք Ղազարոսի հարությունը իր բարեկամ։ Ուրիշ չունենք։ Եթե տեսնում ենք, որ Մարկոսը այդ մեկն է պահել, այո, Հայրոսի աղջկա հարուստը, տեսնում ենք, որ Հիսուսն այն իշխանությունն ունի մահվան վրա։ Այսինքն, աշակերտները ինչ պիտի զգային սա տեսնելու։ Ինչ պիտի, ինչո՞ւ պիտի ներշնչվեին։ Եվ հանկարծ տեսնում ենք Հիսուսին լեռան վրա արդեն ամբողջական աստվածային փառքով, բայց ներտարկրականը որն է, որ գնալով նվազում է քանակը ականատեսների։ Օրինակ, եթե հացի բազմացումը, թեպետ հացի բազմացումը այնպես չի, որ բազմություն են կալեց ինչ է։ Եթե օրինակ դիվարի բժշկումը սինագոգում, եթե անդամալույցի բժշկումը Կապառնաումի տան մեջ, բազմության արժեք է նաև հակառակորդների, ապա ծովի վրա քայլելը, ծովը խաղացնելը, դրանք միայն աշակերտների արժեք էր։ Իսկ այլակերպության դեռ Հայրոսի աղջկա հարությունը միայն 3 աշակերտներն էին ներկա։ Եվ ծնողները, այո։ Իսկ այսինքն այլակերպության լեռան վրա մենք տեսնում ենք ընդամենը 3 աշակերտ, այսինքն գնալու նվազում է, ինչքան հրաշքների ուժգնությունը ավելանում է, այնքան ականատեսների թիվն է նվազում։ Եվ սա պատահական չէ։ Հետաքրական է, որ այլակերպության լեռան այդ դրվագից մի փոքր առաջ եւ դրանից անմիջապես հետո եւ մի տեղ էլ կա Հիսուս խոսում է իր մահվան մասին։ Եվ սա տարօրինակ տպավորություն է թողնում իր աշակերտների վրա։ Ոնց։
Այդտեղ մի դրվակ կա, որը նաև մեր Կիրակի օրվա օտարաներից մեկն է շատ կարևոր եւ նաև հարց են տալի 21-րդ դարում ինչ կարիք կա դրա մասին կարդալ կամ եկեղեցին դառնալ խոսի ժողովրդի հետ, երբ որ բոլորս գիտենք որ հարություն է արել, բայց շատ կարևոր է։ Ինչ է խոսում։ Ասում է մարդու որդին պիտի մատրի մարդկանց ձեռքը։ Այսինքն մահը դիվական աշխարհը, բնության տարերք, այսինքն օրենքները, հիվանդությունները գտնվում են Հիսուսի ձեռքի մեջ, հանկարծ ինքը պիտի հայտնվի մարդկանց ձեռքերի մեջ։ Ուրեմն այս պատկերը շատ հստակ երևում է մի բայկա կիրառված Մարկոսի ավետարանում 3 տեղում, այդ դրվակները երբ որ իրար հետ մոտեցնի, հիմա ուրի պարզ ասեմ ինչի մասն է խոսքը։ Ուրեմն 3-րդ գլխում 3-ի 6-ում Փարիսեցիները Հերոդեսի հետևորդների հետ խորհրդակցություն են հրավիրում Հիսուսին արանքից հանելու։ Եվ այնտեղ բառը հունարեն եւ գրաբար թե զիարտ կորուսանը նզնա հավաքվում է, թե ինչպես կորստյան մատեն նրա։ Մեր աշխարհաբարում ամեն մի տեղում մի բառ է դրած, ունենք այդտեղ սպանել է կարծեմ դրած մի բնագրի մեջ թարգմանից։ Դրանից առաջ, երբ որ դիվահարը իր բնական կամ անբնական արձագանքն է տալիս Հիսուսի ներկայության առաջ, ինչ է ասում, ասում է եկար եկիր կորուսանելս մեզ, գիտենք դու ով ես, Աստծո Սուրբն ես։ Ուրեմն տեսեք, դևերը խոստովանում են Հիսուսի ներկայության մեջ, զգում են իրենց կորստյան վախը, դա այդպես են զգում։ Փարիսեցիները հերոդեսականների հետ հավաքվում են, որ իրենք կորստյան մատնեն Հիսուսին, ինչպես նրանք կորստյան մատնեն։ Երրորդ դեպքում էլ, երբ որ նավակի մեջ են եւ Հիսուս քնած է, աշակերտները գալիս ախտանցնում են, ասում են վարդապետ, ահավասիկ կորստյան ենք մատնվում, կորչում ենք, իսկ քո հոգը չէ, բարձր քնել ես։ Հիմա տեսեք, մի կողմում ունենք պատկերը մոտարապես հենց այն ձևակերպում, լա։ Ուրեմն Փարիսեցիներն ու Հերոդեսականները բնության տարերքի հետ միասին ուզում են կորստյան մատնել մեկին, ով եկել է կորստյան մատնելու դիվական աշխարհը կամ չարուժը։ Ուրեմն սա ինչ որ իմաստով նաև հեգնական է Մարկոսի ավետարանում հնչում, որովհետև ի վերջո բոլոր մարդիկ հասկանում են, չէ՞, որ չարուժերից ով որ մեկ կարողանում է փրկել, ինքը չի կարող Աստծո կողմից եկած չներ։ Դրա համար այն նաև եթե տես, որտեղ գալիս էր ասում էր միտեղ, այլևս ոչինչ չունեին ասել, ասում են չես, ուրեմն Բեղզեբուհի միջոցով ան։ Եվ Հիսուսի հայտնի խոսքը կա տունը բաժանելու հետ կապված։ Այսինքն ինչ են մենք տեսնում։ Մենք տեսնում ենք, որ միչև այլակերպություն ոչ մեկ ոչ մի բան չի հասկանում։ Եվ հարցեր են տալիս։ Ու այդ արքիրը ո՞րն է Մարկոսի ավետարանում կոնկրետ, որ այդ հարցերը պատասխան չունեն կոնկրետ այդ պահին։ Օրինակ, առաջի դրվագ է հենց, 7 էսպիսի հարց եմ ես առանձնացրել, որ հնչում է, պատասխան չկա։ Ուրեմն առաջինը, ի՞նչ է այս նոր վարդապետությունը, որը իշխանությամբ է եւ ոչ ինչպես օրենքի ուսուցիչներն են վարդապետ։ Չկա պատասխան, բայց հարցը վերաբերում է դեռևս Հիսուսի գործունեությանը, գործունեության մի կողմի վարդապետության։ Մյուս հատվածում, ի՞նչ է այս նոր վարդապետությունը շարունակության մեջ, որ նույնիսկ ասում է իրեն դևերն են հնազանդվում։ Դարձյալ պատասխան չկա։ Հաջորդ պահին, ով կարող է թողուն զմեղս, բայց մի աստված, ով կարող է թողնել մարդկային թողությունը, եթե ոչ մի աստված։ Կոնկրետ պատասխան չկա։ Ճիշտ է, Հիսուս ասի, որ մարդու որդին երկրի վրա իշխանություն ունի եւ այլն, բայց այն պատասխանը, որ հստակ կարող է ասել ես եմ, որովհետև ես Աստված եմ եւ այլն եւ այլն, չկա պատասխանը։ Առաջի հարցերը տեսնենք, որ վերաբերում են Հիսուսի գործունեությանը։ Առաջին անգամ Հիսուսի ինքնության վերաբերյալ հարց կտան կամ կբարձրացնեն իր աշակերտները նավակի մեջ, երբ որ կտեսնեն փոթորիկը խաղաղված եւ կասեն. Ո՞վ է սա։ Ո՞վ է սա, որին հողմը եւ անեկոծությունը եւ ծովը այո հնազանդում են։ Պատասխան չկա։ Դա ո՞վ է սա, որ պատասխան չի տալիս։ Նույնն է մենք ենք դա տեսնում այդ պայը։ Նազարեթի դրվագում իր հայրենի քաղաքում մենք կտեսնենք, որ հարցադրումը վերաբերում է այս երկու կողմին, բայց սրանց ծագմանը։
ասում է, որտեղից է սրան իմաստությունը եւ զորությունը, որ այս գործերն անում է։ Իմաստությունը վերաբերում է վարթապետելու կողմին, զորությունները հրաշագործելու։ Եվ շարունակության մեջ, միթե մենք չենք ճանաչում իր ընտանիքը, մայրը, եղբայրները, քույրերը, եղբայրներին անունով են ունիս տալիս։ Այսինքն հավատնում են ասելու, որ երենել են ճանաչում են երենով, այո։ Եվ Հիսուս, տեսեք, ինչ է անում։ Բոլորս գիտեն, չէ՞, որ Հիսուս մարգարե չէ։ Հիսուս Նազարեթում այդ աստիճանի անհավատության փակուղային պայմաններում շրջանառության մեջ է դնում մարգարե կերպարը իր համար։ Ասում է, առած կա, չէ՞, որ մարգարեն իր գավառում պատիվ չունի կամ անարգված է։ Մարգարեն սպառիչ պատասխանը չէր իր ինքնությունը բացահայտելու համար, բայց տեսեք մեթոդի առումով ինչ ուսանելի է մեզ համար։ Այդ պահին չեն հասկանա, այդ պահին բացառվում է հասկանալ։ Դրա համար Հիսուս ինչ է անում, ասում է՝ մի քայլ առաջ եկեք, եթե դուք ուզում եք ինչ ճանաչել, զուտ իմ մարդկային ինքնությունը ճանաչելու հավակնությունը տարտահայտելով, որ գիտենք ով ես, ապա հիշեք, որ մարգարեի համար եք դա ասում։ Եթե սա հոգեբանական կողմ է, որ այսօր էլ կա, օրինակ ես ինձ օրինակից գիտեմ, ես երբ որ գրածի ճեմարան սովորելու, մի որոշ մի 5-6 ամիս որ անցավ, հետո Սևանի դպրոցն էր, ընդ մի քիչ շատ էին կտրված, եւ այն փոփոխությունը ոնց որ շատ ավելի արագ եղավ, երբ որ ես վերադարձա ինձ բնակավայր, մարդիկից բան էին անում, դե փոխվել ես, մեր ձեռքից խոսում են եւ այլն, եւ այսօր էլ կան, օրինակ ես ազգականներ ունեմ, որ 20 տարի չեմ տեսել, երբ որ ինձ տեսնում են արդեն հոգևորականի կարգավիճակով, դեռ նստում են, խոսում են, իրենք էլ 50-60 տարեկան մարդիկ են, բայց չեն կարողանում, այսպես ասած, բան անել եւ ասում են՝ հիշում ես լավ դորը իր նվագում։ Ուզում են հիշեսնեն։ Հա, այդ կա։ Իրականի չենք նեղվում դրան։ Ես դորը եի նվագում փոքր ժամանակ։ Մարդկանց ուրախացնում։ Իրենք հիշում են դա, բայց նաեւ հոգեբանական այդ պահը շատ հստակ է։ Հիմա Հիսուս գնացել է իր հայրենի քաղաք, ասում են՝ մարդու ճանաչում եք աննշան ընտանիքից ա։ Եվ Հիսուս մարգարեի կերպարը բերելով ինչ է ուզում ասել։ Ուզում է ասել, որ ամեն դեպքում մարգարեն մարդկանց կողմից չի կոչվում ծառայության։ Մարգարեն, եթե Աստված չներշնչի, չի կարող ինքը մարգարեություն անել։ Եվ եթե ներշնչի, չի կարող չանել։ Այսօրվա գուշակները մեր, որ երբ գնում ես մոտները, մի բան ես հարցնում, արագ գուշակություն ունի, պատվերով համեր գա։ Մարգարեն կարող էր 3 տարի պարզապես ոչինչ չխոսել կամ ավել։ Մարգարեն չէր կարող ամեն առավոտ վեր կենալ եւ ինչ-որ գուշակություն անել կամ ինչ-որ բան ասել։ Մարգարեն պիտի ներշնչվեր, դրա համար մարգարեները նաեւ ֆիզիկապես պիտի առողջ լինեին, որտեղ ասում ներշնչանքը գետին էր տապալու ուղղակի։ Չէին կարող առողջ չլինել եւ իդ ներշնչանքը ստանալ։ Եվ բացի դրանից նաեւ մարգարեները, երբ որ ստանում էին ներշնչանքը Աստծո կողմից, չէին կարող նաեւ չասել։ Եվ հիմա Հիսուս հրավիրում է եւ ասում է. «Մի քայլ առաջ եկեք. Եթե իմ ծագումը ուզում եք հասկանալ, իմ իրականությունը իմ ծագումը ակնարկելով տանեկան, մի քայլ առաջ եկեք եւ նաեւ իմ ծագումը հասկացեք նաեւ վերևից»։ Եվ հենց այդտեղ է, որ նաեւ չի կարողանում որևիցե հրաշներ գործել, որտեղ անհավատությունը պատճառ է դառնում, որ չանի։ Իսկ անհավատության պատճառը, գայթակղության պատճառը ո՞րն էր։ Այդ հավակնությունն էր, որ ճանաչում են դու ով ես։ Հաջորդ 3 հարցադրումները Հիսուսի իրականության առաջ, որոնք դարձյալ կմնան անպատասխան, արդեն Հիսուսը ինքն է տալիս։ Մի քիչ ավելի առաջ, ինչև այլակերպություն մարդիկ էին տալի, բայց հիմա դրանից դե Հիսուս կտա։ Մեկը բարի վարդապետի դրվագն է, մեկը գալիս, հիշում եք այդ պատմությունը, ասում է՝ ինչ պիտի անեմ, որ բարի վարդապետ, ինչ անեմ, որ երկնքի հարկածություն ժառանգեմ։ Եվ Հիսուս փոխանակ հարցի պատասխանի նախ մի անգամ անդրադառնում է իրեն ուղված Մագդիրին, Պետրոսին, կամ ինչպես որ ինքը, ինչես ես բարի անվանում, բարի չէ ոչ ոք բացի Աստծո։ Տեսեք, այս արտահայտությունը շատ նման է Կափառնայիմի դրվագի այն արտահայտությանը, որ ասում են՝ ով կարա թողություն տալ մեղքերին բացի Աստծո։ Հիմա Հիսուսը ասում՝ ով կարա բարի կոչի բացի Աստծո։ Տեսեք, հետարքիր է շատ։
Առավել եւս մեզ համար որպես ընթերցողների Հիսուսի հարցադրումն է զարմանալի տարօրինակ, որովհետեւ հին կտակարանում մարդն էլ կարող էր բարի կոչվել, այնպես չի որ արգելված էր։ Եվ առավել եւս Հիսուս, որին մենք տեսնում ենք այդ ամեն ինչի մեջ։ Հիմա ի՞նչ է Հիսուսի միտքը, էլի բայց պատասխան չկա։ Հիսուսի միտքը ի՞նչ է։ Եվ որ այդ հարցադրումն ինքը անում է, ով կարող է բարի կոչվել։ Դարձյալ այդ հարցնողին ուղղորդում է, որ իր իրականությունը Աստծո հետ հարաբերաբար տեսնի։ Որովհետև երբ որ բոլոր ռաբիների մեջ Հիսուսներն են համարվում ռաբի, այս մարդու ամբողջ այդ երիտասարդի կամ մեծահարուստի ամբողջ ընթացքը, վազը, լծնկի գալը, լավ, եւ բարի խոսով դիմելը պարզապես հարգանքի ակնածանքի նշաններ, որը կարողանում էին ինչ որ մարդու հանդեպ, վարդապետներից մեկն է, ռաբիներից մեկն է։ Հիմա Հիսուսը ասում է, չէ, հայացքդ մի փոքր վերև բարձրացու, եւ իմ իրականությունը միայն մարդկային իրականության մեջ մի տես, ինչպես նաեւ այս օրենքի ուսուցիչներն են կամ մյուս ռաբիներն են, այլ իրեն դնում է Աստծո հետ հարաբերության մեջ։ Մյուս դրվագը, երբ որ գալիս եւ հարցնում են, թե այս իշխանությունը որտեղից քես, որ ցած բաներ ես անում, չգիտեմ, դա կարող էր վերաբերվել եւ տաճարը մաքրազարդելին, եւ դա էլ դրանից առաջ եղած գործունեությանը։ Եվ Հիսուս դարձյալ հարցադրում է անում, ասում ինձ ասեք, տեսնեմ Հովանեսի մկրտությունը, մարդկանցից է թե երկրից է։ Տեսեք, էլի երկու էս դուալիզմը միշտ կա, էս երկու ծագումը միշտ կա։ Ուրիշտեղ կասի քո մեջ ոչ թե Աստու Աստված խոսեց, այլ կամ քո մարդկանցից էր քո բանը, մարդկային մտածողությունը, ոչ թե Աստվածային, որ ասում ես կարող ենա չարչարվել։ Մի ուրիշտեղ կասել Աստուն տվեք, Աստուն կայսերը կայսեր։ Այսինքն այս ուղղվածությունը երկու միշտ կա։ Եվ գագաթնակետը հարցադրման, որը լի պատասխան չունի, արդեն Հիսուս ինքը կանի։ Եվ սա շատ հետաքրքրական է, որ Հիսուսի տաճարի վարդապետության վերջին, այսպես ասած, վարդապետական դրույթն է, որ ինքը բերում է։ Բայց ի՞նչն է այստեղ հետարքը։ Տեսեք, Մարկոսի ավետարանում տաճարի վարդապետության դրվագը։ Սովորաբար մարդիկ գալիս, հարց են տալիս, Հիսուս պատասխանում է, թողնում, գնում են մեկ ուրիշ խումբ է գալիս։ Որոշները փորձելու նպատակով, որոշները Հիսուսին ծուղակը գցելու, որոշները բարի կամքով։ Իմանալու։ Հիմա, մինչև այս դրվագը Հիսուս հարցերին պատասխանում է եւ ավետարանիչը վերջացնում է այսպես. Այլևս ոչ ոք չէր համարձակվում որևիցե մի բան, որևիցե հարց տալ Հիսուսին։ Հաջորդ միտքը միանգամից սկսում է, Հիսուս պատասխան տվեց եւ ասաց. Ինչին պատասխան տվեց, հարց չկա։ Որը հետաքրքրական է, որ պատասխան տալը եւ գրաբարում եւ հունարենում դեն չի նշանակում, որ պիտի հարց լինի, որ պատասխանեն։ Չի նշանակում է նախաձեռնություն վերցնել խոսելու։ Այսինքն Հիսուս նոր թեմա է բացում։ Մարդիկ եկել են հարցեր են տվել, բայց այն կարևոր հարցը, որ Հիսուս ուզում է փոխանցել, այդ հարցի մասին չի խոսել ոչ մի։ Եվ հիմա ինքն է նախաձեռնում դա։ Եվ ի՞նչ է ասում։ Ինչու են կամ ինչպես է, որ օրենքի ուսուցիչները ասում են, թե Քրիստոսը Դավթի որդի կամ Մեսիան Դավթի որդի է։ Մինչդեռ նույն Դավիթը Սուրբ Հոգով ներշնչված ասում է. Տերն ասաց իմ Տիրոջը, նստի իր մաչ կողմում, ինչև որ շնամիներիդ կդնեմ քո ոտքերի տակ որպես պատվանդա։ Եվ Հիսուս հարց է տալիս. Եթե Դավիթը նրան տեր է ասում, ինչպես կարող է նրա որդին լինել։ Եվ պատասխան չկա։ Բայց սա մղում է, որ մենք մտածենք, եւ նաեւ այն լսարանը մտածեր։ Որովհետեւ մանավանդ հին աշխարհում հայրը այնպիսի տեղ եւ դեր ուներ, որ չէր կարող որդին հորտերը լինել։ Եվ այս երկու ուղղությամբ զարգացել է նաև քրիստոսաբանությունը։ Ըստ մարմնի Դավթի ցեղից էր կամ Դավթի որդի էր, եւ ըստ Աստվածության Դավթի տերն էր։ Բայց հիմա զարմանալիորեն ձեզ մի բան ասեմ։ Լսեք, արդեն ավետարանի վերջն է, Հիսուս 3 տարի ապրել է, դեռ չի ճանաչում։ Բայց զարմանալիորեն ձեզ մի բան ասեմ։ Հիսուսի վերաբերյալ առաջին իրական ճշմարիտ խոստովանությունը գոնե վերբալ խոսքի մակարդակի վրա անում են դիվահարները։ Հենց առաջին դրվագը, որը Մարկոսը ներկայացնում է որպես Հիսուսի գործունեության սկիզբ, Կափառնայումի ժողովարանի բժշկության դրվագն է, դիվահարի դիվահալացության դրվագն է։ Դիվահարը մոտենում է եւ
ինչ-որ ազդեցության ներքին չար ոգիների ճչում է եւ ինչ է ասում, ովանդակություն ունի։ Ասում է, ինչ կամ մեր եւ քո, ինչ ընդհանրություն ունենք մենք։ Հիսուսն ազովրեցի։ Եկիր ըստ մեզ կորուսաներ կամ կորուսաներ ըստ մեզ, գիտենք ըստ քեզ թե ով ես, Սուրբը Աստուծո։ Հիմա այդ մեջտեղին նրա հանեք, տեսեք ինչ է լինում, Հիսուսն ազովրեցի, Սուրբը Աստուծո։ Ես մեկ խոստովանություն, որին դեռ մարդիկ երկար ժամանակ չէին հասնելու։ Երկրորդ դրվագը Գերգեսիայի, որ էլի դիվահարացության դրվագ է, եւ դիվահարը ճչում է արդեն հեթանոսական տարածքը, եւ դիվահարվածն էլ հեթանոս է։ Դրա համար էլ ասում բարձյալ է ասում, որպես կանոն հեթանոսական շրջաններում էին Իսրայելի Աստծուն, այդ մի Աստծուն բարձյալ ասում։ Եվ այդտեղ էլ ինչ է ասում։ Հիսուս որդի բարձյալի, բարձյալի որդի։ Եվ միջանկյալ հատվածում Մարկոսի, որ ներկայացնում է ոնց էր դիվա դևերին հալածում եւ նրանք ինչ էին ճչում, այդտեղ էլ ասում է Աստծու որդի։ Այսինքն առաջի 5 գլուխներում արդեն մենք տեսնում ենք, որ դիվահարները տալիս են ճիշտ Հիսուսի ինքնության բարձրաձայնումը։ Վերբալ խորքային իմաստով ես վստահ եմ, որ իրենք չէին հասկանում, նույնիսկ եթե Աստծու որդին է, ապա ինչ է անելու, ինչպես որ Պետրոսը չհասկացավ։ Պետրոսի խոստովանությունը՝ դու ես Քրիստոսը, Հիսուս ողջունեց։ Վերբալ ճիշտ էր։ Բայց թե այդ Քրիստոսը ինչպես էր իրականացնելու իր մեսիա լինելու գործելու առաքելությունը, այստեղ Պետրոսը քայթակղվում եւ սայթակում։ Եվ տեսնում ենք, որ մարդիկ մանավանդ մինչեւ խաչ Հիսուսին տեսնելով այդ իր ամբողջ զորության մեջ, երբ լսում են, որ արդեն պիտի իջնի, այսինքն բարձրացավ, այլակերպությունը համարեն գագաթնակետը, հիմա պիտի իջնի խաչ, այդտեղ գայթակղվում են, որտեղ փրկությունը ուրիշ ձև էին պատկերացնում։ Սրան հակառակ տեսնում ենք, որ դիվահարները հենց սկզբից հրճակում են Աստուծո որդի լինելու հանգամանքը, եւ Հիսուսն լրացնում է։ Ինչու՞։ Ուրեմն երկու կարևոր պատճառ կա, որոնցից մեկն ինձ ավելի հոգեհարազատ, ասեմ առաջինը, մեկը, որ ճշմարտություն է խոսում, բայց ինքը իր գործելակերպով, իր էությամբ, իր առաքելությամբ ճշմարտության հակառակն է անում, հետևապես ինքը պիտի լռի։ Եթե դիվական աշխարհը ուզում է ճշմարտություն բարձրաձայնել, բայց ինքը շարունակում է մարդկանց պահել իր կապանքների մեջ, ուրեմն իրավունք չունի խոսելու ճշմարտություն։ Այդպիսի ճշմարտություն պետք չէ, այսինքն Հիսուսի պատգամը դա է։ Բայց կա շատ ավելի խոր, այլ կա շատ ավելի խոր պատճառ։ Ուրեմն ոչ ճիշտ ժամանակին բարձրաձայնված ճշմարտությունը տալիս է իր հակառակ արդյունք։ Այսինքն չար ոգիները շարունակում են իրենց գործելակերպը այդ կայթակղիչը, ինչպես Տերայր ասաց։ Այսինքն մարդիկ դեռ տեղյակ չեն, մարդիկ դեռ Հիսուսի ճանաչելու խնդիր ունեն, բայց միանգամից իրենց ականջներին հնչում է ինչ-որ ճշմարտություն, որը դեռ մարսելու համար երկար ժամանակ է պետք։ Ես ավելին ասեմ, հարություններ պետք միայն, ուրիշ տարբերակ չկա։ Հիմա տեսանք, մարդիկ ոնց են արձագանքում, դիվական աշխարհը ոնց է արձագանքում, բայց մի պահ նաև մի հետարքիր վկայություն կա, դրան անդրադառնանք։ Ուրեմն երեք դրվակ կա, որտեղ Հիսուսի վերաբերյալ վկայությունները մարդկային շրջանակից չեն գալիս։ Գալիս են երկնքից, այսել է թե Աստծուց։ Ուրեմն առաջի դրվակը մկրտության դրվակն է, երկրորդ դրվակը այլակերպության դրվակն է, պայծառակերպության, երրորդ դրվակը մահվան դրվակն է։ Երբ այս դրվակները մենք վերում ենք քովքովի, շատ հետաքրքիր մի պատկեր ենք ստանում։ Ուրեմն այս բոլոր երեք դրվագներում նախ տեսնում ենք Աստծո ներգրավվածությունը իրադարձության մեջ ինչ-որ նշանով, ինչպես Սինա լեռան Աստված հայտնության իրադարձության ժամանակ։ Մկրտության դրվագում մենք ունենք մի նշան՝ պատրված երկինք այս ձևով։ Իհարկե Սուրբ Հոգին էլ աղավնակել, բայց այս պայն մի կողմ դնենք դեռ։ Հիսուս որտեղ մկրտության ժամանակ տեսողական երկու փորձառություն է անում։
մեկը պատարված երկինքն է տեստում, հենց մկրտվելուց դուս է գալիս, մյուսը Սուրբ Հոգին, որ աղավնուկ էր պարանքով իջնում է իր վրա։ Ուրեմն, մկրտության դրվագում պատարված երկինք, այլակերպության դրվագում հովանի եղող ամպը, մավան դրվագում երեք ժամյա խավար, այստը խավարը սատանայի նշանը չէ, ինչպես երբեմն սխալ մեկնաբանում, սինայական հայտնության մեջ խավարն էլ էր աստված հայտնությանական նշաններից մեկը։ Հիմա երեքն էլ ընդհանրություն ունեն այս կետով, և երեքն էլ ընդհանրություն ունեն որդիության խոստովանության, այսինքն աստվածային որդիության խոստովանության կետով։ Մկրտության դրվագում պատրված երկնքից լսվում է Աստծո ձայնը, աստվածային ձայնը, որը բովանդակություն հետևյալն է, ըստ Մարկոսի։ Դու ես որդի իմ սիրելի, ընդ քեզ հաճեցան։ Այս խոսքը զուտ ուղված էր Հիսուսին, որտեղ երկնքից Հիսուս ներկայացվում է որպես Աստծո որդի, ընդ որում սիրելի որդի, որը մեզ հիշեցնում է Իսահակի զոհաբերությունը։ Իսահակի զոհաբերության դրվագում սիրելին եբրայերեն միամոր տերմինի թարգմանությունն էր, միածին, եթե կուզեք։ Այսինքն մենք այս խոստովանության մեջ արդեն տեսեք ինչքան բան ենք տեսնում։ Նախ տեսնում ենք հոր հաճությամբ զոհաբերության, որդու զոհաբերություն, տեսնում ենք միածին, այսինքն սիրելի է, որտեղ միակն է, Սառայի համար Իսահակը միակն էր, ուրիշ խնդիր էր, Աբրահամը ուներ նաև Հագարից Իսմայելին։ Այստեղ տեսնում ենք նաև Եսայի մարգարեության չարչարվող ծառայի կերպարը, ընդ քեզ հաճեցան ընդեղիցա։ Բայց ամեն դեպքում այստեղ արձանագրենք աստվածային որդիության խոստովանությունը երկնքից, որով Հիսուսին ճանաչում որպես իր որդի։ Այլակերպության դրվագում հովանի եղող ամպը որպես աստվածային կամ աստվածային ոլորտի ներգրավվածության նշան, ձայնը մեջից, որը հնչում էր այսպես. Դա է որդի իմ սիրելի, դմա լվարուք, դա է իմ սիրելի որդին, նրան լսեցեք։ Տեսեք, արդեն երկրորդ հատված արդեն շատ պարզ է, որ ուղված է այդտեղ ներկա երեք առաքյալների, երեք աշակերտների։ Այստեղ են դարձյալ սիրելի որդու, այսինքն աստվածային որդիության խոստովանությունը։ Հիմա կան մահվան դրվագը, երեք ժամյա խավար, բայց ձայն չկա։ Եվ հանկարծ խաչի վրա այդ ձայնի բացակայությունը լրացվում է, կամ այսպես այդ ձայնի բացակայությանը Հիսուս հակազդում է իր աղաղակով. Աստվածին, Աստվածին, ինչու թողեցիր ինձ։ Սա 21-րդ սաղմոսն է, որը մեսիական սաղմոս է, և որի բովանդակությունը հետևյալն է, որ Տեր Աստված, դու ներկա ես, բայց չես միջամտում։ Այսինքն, Աստված իր երեք ժամյա խավարի նշանով ներկա է, բայց չկա այդ որդիության խոստովանությունը։ Եվ Հիսուսի աղաղակի դիմաց դարձյալ լռում է, բայց այստեղ արդեն խաչի տակից, արդեն երկրից լսվում է մեկ ուրիշ ձայն, որը Աստծո որդիության խոստովանությունն է, հարուրապետի ձայնը։ Ասում է, հարուրապետը տեսավ, թե ինչպես Հիսուս Հոգին ավանդեց, ասաց, արդարև այս մարդը Աստծո որդին էր։ Հիմա տեսեք, սա արդեն մեզ համար շատ հետաքրքիր մի պատկեր է բացում։ Ըստ Մարկոսի ավետարանում պաստորեն առաջին ճշմարիտ խոստովանությունը Հիսուսի աստվածային որդիության գալիս է խաչի իրադարձության ժամանակ, և գալիս է, ինչքան էլ որ դա հեգնական են չում հրյաների հասցեին հեթանոսական աշխարհից։ Ուրեմն հարուրապետն է առաջին անգամ մարդկան իրականությունից, որ իդեմս Հիսուսին այն էլ մահվան մեջ տեսնում է, որ Աստծո որդի, այսինքն սա զարմանալի բան է։ Հիսուսի կյանքի սկիզբը և վերջը հավատքի աննկարագրելի բան կա, դրսևորում կա, որը բանականությամբ չես կարող բացատրել։ Մենք սովորաբար, որպես մարդ առանձնահատուկ, փրկիչ
ու մեջ ենք փնտրում։ Ով հզոր է, ով հարուստ է, ով ազդեցություն ունի, իշխանություն ունի մի խոսքով։ Բայց տեսեք, մոգերը, որոնք իմաստուն էին դիտել, փրկվելու կարիք ունեցող մանկան մեջ են տեսնում փրկչին։ Մանուկը, որ ինքը փրկության կարիք ուներ, ի վերջո Հերոդեսի ձեռքից փախցել ինչ է, եւ խաչի իրադարձություն եկեք նայենք։ Այստեղ էլ երեք հոգի խաչված են, մեջտեղի խաչվածը ինքը փրկության կարիք ունի, բայց աջակողմյան խաչվածը այդ կարիք ունեց, փրկության կարիք ունեցող մեկի մեջ տեսնում է փրկչին։ Ուրեմն սա անբացատրելի հավատք է։ Գիտեք, այս մարդկանց ոչ քարոզվել է, մանավանդ այդ ավազակին, ով էր քարոզել։ Ուրեմն այս շատ հետաքրքիր է, եւ ամբողջ գայթակղությունը սրա մեջ էր։ Առաքյալները ինչու չէին կարողանում աշակերտները հասկանալ, որովհետեւ ապրում էին որպես բան։ Մարդը կարող է խաչից իջնել, եթե ջերերի վրա քայլում է, եթե չգիտեմ, ներկայացրեցինք արդեն ինչ էր անում։ Խաչի վրից իջնելը կամ ինչի՞ պիտի մատնվեր, Հիսուսը ինքը արդեն ասեց, չէ՞, աշակերտներ, ես ինչ որ ուզենամ պայքար մղեմ, չեմ կարող հրեշտակների զորքերի իջացնել եւ այլն։ Այս սա չի հասկացվում մարդու կողմից։ Եվ ինչու է այսօր նաեւ սա արդիական։ Որտեղ իրականության մեջ մենք էլ աշակերտների կարգավիճակի մեջ ենք։ Մեր հավատքի մեջ խաչի իրադարձությունից մենք շատ հաճախ փախչում ենք։ Եվ Պողոս Առաքյալի Կորինթացիների առաջին նամակի մեջ է այդ խաչի ճառը, որ կա, որ ասում է Կորեսյան ճանապարհի վրա գտնվողների համար խաչի խարոշչությունը հիմարություն է կամ գայթակղություն, նայ մյուս կողմից, իսկ մեզ փրկվածներիս համար կամ փրկության ճանապարհի վրա գտնվողներիս համար Աստծո զորություն։ Նույն ես լույսի տակ եմ միայն բացատրելի։ Մարկոսի ավետարանի 6-ից 8-րդ գլուխներում դեռ այլակերպություն չենք ասել։ Հիսուս աշակերտներին շատ ուժեղ կշտանվում է։ Սա ճգնաժամի շրջանն է։ Եվ ամեն ճանոմ է Հիսուս աշակերտներին մենակ մնալու։ Երևում է, որ արդեն մոտենում է խաչելության շրջանը եւ կոնկենտրոնանում է կոնկրետ աշակերտների վրա։ Դրա համար շատ կարեւոր է դերաժան հոգեորականների համար ունենալու իր կորիզը։ Բանտում ենք, որ մտնում ենք առաջի հերթին, փորձում ենք հավատացյալների գտնել։ Հա, գտնել են մարդկանց, ովքեր հավատացյալ են եւ կկազմեն այդ կորիզը, որտեղ այդպես է իրականության մեջ։ Բայց մենք երեք դրվակ ունենք ավետարաններում, որոնք հատկապես կարեւոր են, որ Հիսուս ինքը նախաձեռնում, թե իրերի ընթացքը ոնց պիտի լինի։ Ուրեմն այդ երեք դրվակներից մեկը հացի բազմացումն է, կամ երկու բազմացումները մեկի մեջ դրեք, մեկը ջրերի վրա քայլելն է ծովի, եւ մյուսը այլակերպությունն է։ Լսեք, այլակերպությունը քան անգամ ես այսօր անունը տվեցի, իշքան կարևոր դրվագ է։ Այն ինչ որ մենք վերածել ենք վարդավարի եւ ոնց ենք տոնում։ Ուրեմն տեսեք, ինչ է Հիսուս աշակերտներին տարավ այլակերպության դեր ասելու համար, տեսեք, ես փոխվում եմ, նորից մարդ եմ դառնում, նորից աստված եմ դառնում, վստահ սա չեն կարող այսպես անցնել։ Նույնն էլ ջրի վրա քայլել, տեսեք, ես ջրի վրա քայլում եմ, ասենք։ Չէ, ես սնապարտության համար չէր, իր ինքնության բացահայտման համար էր։ Եվ մանավանդ մի հատ առեղծվածային այդտեղ արտահայտություն կա։ Հիսուս, երբ որ լեռան վրայից իջնում էր ջրի վրա քայլելով, որ կա աշակերտների մոտ, որոնք աղաղակում էին եւ այլն, ավետարանիչն ասում է, ուզում էր նրանց անցնել։ Ինչու էր ուզում անցնել, եթե եկել էր իրենց մոտ փրկելու։ Ուրեմն սա հիշեցումն է մեզ հին կտակարանի Սինա լեռան վրայի տրված Աստված հայտնության։ Աստված Մովսեսին դեմ դիմաց չեկավ։ Մովսեսը, չէ, այդտեղ մի քիչ բան ներկայացում, մարդ մի քիչ մեզ համար հասկանալի լեզվով, մարդաբանական լեզվով, ասում է Մովսեսը տեսավ Աստծուն թիկունքից։ Եվ այդ անցնելու Աստծու, այսպես անցնելու ժամանակ է, որ Աստված բացվեց որպես ողորմած, գթած հայր։ Հիսուս էստեղ ինչ է ասում։ Ասում է՝ «Քաջալերվեցեք, մի վախեցեք, ես եմ, քաջալերվեցեք»։ Այդ «ես եմ» էստեղ ճիշտ նույն արժեքը ունի, ինչ Հովանու ավետարանի մեջ։ Այսինքն «ես եմ»-ը պարզ անձի ներկայացում չի, որ ինչ ճանաչում եք։ Այլ «ես եմ» այն ես այն Աստվածն եմ, որ է, այս սրա ներկայացումն է։
Եվ աշակերտները սարսափար են ունեմ, որտեմ հայտնություն էր իրականության մեջ։ Բայց այս կանով հանդերց, երբ որ Հիսուս աշակերտներին ասում է, Փարիսեցիների և Հերովդեսականների թթխմորից հեռու կմնաք, և չեն հասկանում խոսքի ինչի մասին է, Հիսուսը ստեղ կշտանվում է ուղակ, և այն բառերն է օգտագործում, որ աշակերտներին ոչ միայն ներկայացնում է ժողովրդի իմացականության մակարդակի վրա, բայց ավելին ներկայացնում է իր հակառակորդների մակարդակը, իսկ իր հակառակորդները ինչ էին անում, ասում էին նշան, ցույց տուր քեզ հավատանք, այս սա էր է թթխմորից հեռու մնալը ըստ Մարկոսի ավետարանի, ասում են մի փորձեք իմ իրականությունը ճանաչել այդ ձևով։ Մարկոսի ավետարանի հարության դրվագը դարձյալ շատ հետաքրքրական է և ինչ որ իմաստով ներփերանգներով տարբերվում է Մատթեոսի և Լուկասից։ Այստեղ չէ, քանի որ հարություն առավ։ Երբ որ կանայք մտնում են գերեզման և տեսնում են դատարկը, տեսնում են երիտասարդին այդպես առանձնահատուկ սպիտակի մեջ, վախենում են և նախ քաջալերանք է տալիս, որը հայտնության, բոլոր հայտնութենական գրքերում այդպես է, բոլոր ավետիսների դրվագներում, ասում է մի վախեցիր, Մարիամին կասի մի վախեցիր և այլ։ Ասում է գիտեմ ում եք փնտրում, Հիսուս Նազովրեցում, խաչյալի, տեսեք այս երեք բառի մեջ հարության դրվագի ամփոփված է ամբողջ ավետարանը, փնտրում եք Հիսուսին, Նազովրեցում, խաչյալին, այսինքն Հիսուս որպես վերցնենք մեկը, որը ինքնությունն է ցույց տալիս, մեկին, ասենք իմ անունը Այրուբենա, Այրուբեն է, մեկ Տեր Գրիգոր, ասենք Հիսուսին ասելով նկատի ունի կոնկրետ այդ մարդը, Նազովրեցի ասելով նկատի ունի, որ դուրս եկավ Նազարեթից, և խաչելյալ ասելով նկատի ունի, որ իր վերջակետը գտավ խաչի վրա։ Հիմա գիտեմ ում եք փնտրում, Հիսուսին, որը Նազարեթից դուրս եկավ, խաչի վրա ավարտել իր կյանքը, հարիավ, հարություն առավ։ Պարզվում է, որ Հիսուս իր երկրային կյանքում միշտ աշակերտների առաջից գնալով, իր հետևից տանելով, այդպես էլ խաչի իրադարձության ժամանակ կորցրեց, հիմա հարության իրականության մեջ շարունակում է նորից առջևից գնալ և իր հետևից տանել իր հետևորդներին, ինչը շարունակվում է մինչև այս վարկյան, իսկ Գալիլեայում կտեսնեք նրան, այստեղ տեսնելը պարզ տեսողության իմաստով չէ իմ կարծիքով, այլ հենց այնտեղ է, որ կճանաչեք իրը, այսինքն Գալիլեայում է, որ աշակերտները կհասնեն Հիսուսի իրական ճանաչողությանը, այն է, որ Քրիստոսը, այսինքն Մեսիան, մի կողմից մարդու որդի է, մյուս կողմից Աստծու որդի։ Ես մոտավորապես, որ փորձեցի ձեզ պարս մատչելի ձևով ներկայացնել։ Հիմա հասկանում ենք, թե ինչու պիտի կատարել Հիսուսի ասասները։ Հա, հիմա որ… Որովհետև եթե մենք ճանաչում ենք Հիսուս իրականում ով է, սա արդեն հիմք է, որ մենք այլևս չկասկածենք, որ փրկագործության ծիրից ներս է, որ մեզ Հիսուս ասում է սա մի արեք կամ նա մի արեք, իսկ այդ պատվիրանները դրսից տրված չեն, ինչպես որ մարդու ներսում դրված է Աստծուց մասնիկ, որը բնականից Աստծո կամքի հետ համահունչ է, բայց քանի որ մենք ունենք նաև ֆիզիկական, այսպես ասած տարածք, որը անթադ իր մարդու կամքը մղում է դեպի երկիր, իր խիղճը մղում է դեպի երկինք, այս մարմնային տարածքը անընդհատ մղում է դեպի երկիր, և ես իմաստով պատվիրանները, որ տրված են, դարձյալ մեր ներսից են բխում իրականության մեջ, եթե դա մենք կարողանանք իսկապես հասկանալ, որ այդպես է, որտեղ մի սպանիրը և մնացած բոլոր պատվիրանները, դրանք դրսից մեզ պարտադրված չեն, և դա տրվեց ինչի համար, դրա կարիքը չկար, մի տասնաբանյան ընդհանրապես, մի կերի բացվածքն, ոնց որ արգելված պտուղն էր առաջին մարդուն տրված, դրա մեջ է լրիվ,
Այնինչ կարիք չկար դրա ասելու, բայց երբ որ առնազանդությունը տեղի ունեցավ, այսպես ասած օրենսդրական դաշտ բացվեց։ Արգելված պտղի այսպես ասած բացվածքն է ամբողջ տասնավանյա պատվիրանները։ Եվ մեր ներսից է դա իրականության մեջ։ Դեսեք պարզ մի օրինակ բերեմ ու ավարտեմ։ Երբ որ մեկը մեքենա է վարում եւ իր ներսից է այդ գոտին կապելու գիտակցությունը, ինքը երբեք գոտին չի համարում իր համար պատադրանք։ Բայց երբ որ ներսից չէ, այլ ոստիկանի համար է, ես ինչ իմանամ, ում համար է, ստուգանվել։ Սա արդեն համարում է պարտադրանք։ Այն շատ կարևոր է, որպեսզի Աստծո պատվիրանները մեր գիտակցության մեջ եւ մեր փորձառության մեջ լինեն ոչ թե դրսից պարտադրված, այլ մեր ներսից բխող։ Իսկ սա միայն կլինի այն դեպքում, երբ մենք ունենանք այդ հավատքը եւ ունենանք Աստված ճանաչողություն։ Ով հավատաց Տիրոջ մասին մեր տված լուրին եւ ում հայտնի դարձավ Տիրոջ բարբառը։ Նրա առաջ մենք հայտնվեցինք որպես մանուկ, որպես արմատ ելած անջրտի հովից։ Ոչ տեսք ուներ նա եւ ոչ էլ վեհություն։ Նայեցինք մենք նրան, բայց նա ոչ տեսք ուներ եւ ոչ էլ գեղեցկություն։ Նրա տեսքն ավելի անարգ էր ու մսեմ, քան բոլոր մարդկանց որդիներին։ Նա հարվածների յենթական մարդ եղավ, որ ցավերին համբերել գիտեր։ Իր երեսը դարձնելով արամարվեց ու բանի տեղ չդրվեց։ Նա մեր մեղքերն էր վերցնում եւ մեզ համար չարչարվում, սակայն մենք նրա ցավերը, հարվածներն ու չարչարանքները համարեցինք իբրև Աստծուց եկած բան։ Այս 4-ից 4 համարում։ Ուրեմն, նույնիսկ այստեղ արդեն շատ հստակ երևում է այդ ընկալումը, որ եթե մեկը պատժվում է, մեկը ցավերի է ենթարկվում, մեկը հարվածներ է ենթարկվում, ուրեմն անհրաժեշտաբար սա Աստծո պատիժն է։ Միջդեռ այդպես չի։ Եվ հենց այս երկը գալիս է ցույց տալու, որ Հիսուս այդ ամեն ինչի միջով անցավ մեզ համար։ Տեսեք, Աստծո փրկագործության ամբողջ գաղտնիկ են սրա մեջը։ Հիսուս կարող էր ծնվել, ինչու՞ պիտի մեռներ անպայման։ Ուրեմն եթե չմեռներ, ապա մեր փրկագործությունը կատարյալ չէր լինի։ Ինչու՞, որովհետև ես որպես մարդ, երբ որ ծնվում եմ, նաև մեռնում եմ։ Ուրեմն Հիսուս պիտի մեզ մեր բոլոր հանգրվանների մեջ փրկեր։ Իսկ որպեսի փրկեր, պիտի իջներ մինչև այդ խորխորատները։ Տեսեք, ամենադաժան պահը, որը Հիսուս ապրել է, տեսեք, հիմա ստեղ էլ կարող ես հարց տալ, բա ո՞նց հասկանալ։ Իսկ Աստվածին ինչու թողեցի ինձ, Աստծու որդին լինելով։ Այսինքն խաչի վրա խորհրդավոր կերպ, որտեղ ես դա չեմ կարող բացատրել ուղարկի, խորհրդավոր կերպով ինքը կիսում է մարդկային այն դաժան փորձառությունը, որ մարդը զգում, որ Աստված իրան թողել է։ Մարկոսի ավետարանի հետ կապված մի բան հիշեցին, Անտոնի Սուրսկին, որ կա Ռուսիա գեղեցու, իր բանն է, իր պատմությունը ինքը վկայում ասում, 14 տարեկան էին, ճամբարում էին, էմիգրանտների երեխաներ են եղել Ֆրանսիայում, դե ասում է, ինչով ճամբար կար երեխեքի համար, ճամբարում էին եւ ասացին, որ քարոզիչ է գալու, մեզ բոլորից խաղից կտրեցին, ֆուտբոլից, բանից կտրեցին, դառան պիտի քարոզիչի լսենք։ Այդ մոտավորապես ուրեմն 20-ական թվականներն է, հա, 20 թվականից հետո նա Ռուսաստանում խորհրդային կարգերը հաստատվել, իրանք աքսորվել են, ասում է, գնացինք, նստեցինք, դե ասում է, բոլորս բանով ենք տողորված, մենք քրիստոնյա ենք, մեր ռուս քրիստոնյա ենք, մենք ուղափար քրիստոնյա ենք, դի գնանք մեր հայրենիքը կարմիր բոլշևիկներից ազատենք, այս ոգին ունենք էլի, այդ էմիգրանտները եւ իրենց զավակները, եւ հանկարծ ասում են, լսում ենք, այս քարոզիչը Քրիստոսի մասին խոսում, ասում են, հեզություն, խոնարհություն, թշնամիներին սիրել, բոլ ասում են, հիասթափվեցի այդ ամեն ինչից, ասի լավ, ասում են, ու ասում են, ավետարանում, այ ես ասում, դի գնամ հենց այդ ավետարանը վերցնեմ կարդամ, եթե այտենց բաները գրած, ուրեմն ես մերժում եմ այդ գիրքն էլ, այդ ավետարանն էլ, այդ քրիստոնեությունն էլ։ Ասում է, անմիջապես քարոզից հետո բազեցի տուն, ասում է, վերցրեցի սուրբ գիրքը, մայրիկիս ասացի, ասում է, տվեց, բացեմ, տեսնեմ, մի հատ չէ, 4 հատ ավետարան կա մեջը, հիմա որտեղ է գրած, ասում է, թերթեցի քթա ամենակարճը, Մարկոսը, եւ սկսեցի կարդալ, ասում է, հետաքրքիր ինչ է, ի՞նչ, ասում է,
ասում է, հետաքրքիրն ինչ ասում է, որ սկսեցի կարդալ, ասում է, 3 թե 4 էջ կարդացել էի, մեկ էլ ասում է, իմ մոտ տպավորությունը, ոնց որ այն ու մասին կարդում եմ, իմ դիմաց սեղանիս դիմաց կանգնած ագրել, իմ դիմաց կանգնած սեղանիս առաջ, ու ասում է, տեղից ավետարան ինձ բռնեց, ու ասում է, այդ պատանին Անդրեյ Բլում անունով, հետո դարավ Եվրոպայում հայտնի քարոզիչ Անտոնի Սուրսկի, Մետրոպոլիտ, Անդրեյ Բլում.